Հոկտեմբերի 7-ին, 2025 թվականին, ցուցադրվում է Virgin Zenji սերիալի նոր, 194-րդ մասը։ Հավատարիմ սիրով պատված երիտասարդը համարձակ քայլ է անում, ողջ դպրոցում մատանու նվիրում սիրած աղջկան։ Այս ջերմ ու ռոմանտիկ արարքը բարձրացնում է հույզերի հոսք, սակայն, ինչպես հաճախ է լինում կյանքում, այսպիսի քայլերը կարող են անակնկալ հետանգներ ունենալ։ Աղջկա հայրիկը, լինելով իր ծրագրերով աղջկա ապագայի համար, խառնվում է նրանց հարաբերություններին, նա ընտրում է մեկ ուրիշ մարդ, որպես փեսայի որոշում է վերահսկել իրավիճակը, արգելելով աղջկան շփվել իր սիրածի հետ։ Աղջիկը հայտնվում է իր զգացմունքների ընտանիքի ճնշման մեջ, անհրաժեշտ է ընտրել, արդյոք հետել սեփական սրտի ձայնին, ռիսկի ենթարկելով ընտանիքի աջակցությունը, թե ենթարկվել ծնողների կամքին, զոհելով սիրո հնարավորությունը։ Սերիալը շարունակում է զարմացնել իր հուզական խորությամբ դերասանական վարպետությամբ, ամեն մի տեսարան լի է անկեղծությամբ հերոսների զգացմունքներով, ինչը դիտումը դարձնում է հաճելի ու սրտին մոտ։ Այս մասը խոստանում է լինել հատկապես հետաքրքիր զգացմունքային հանդիսատեսների համար, ոչ ոքի անտարբեր չթողնելով։